Մենք անշուշտ չենք կարող Վազգեն Սարգսյանի մասին ֆիլմում հեռանալ քաղաքական բաղադրիչից, որովհետև մարդը քաղաքական կերպար է, բայց միևնույն ժամանակ ֆիլմը ստեղծողները ուզել էին կենտրոնանալ իր մարդ տեսակի վրա եւ ավելի ընդգծել ինչպիսին էր ինքը։ Ինձ թվում է դա ինչ-որ հերոսապատում է, որպես առաջնորդ։ Ավելի իր հերոսական կողմերը ցույց տալու։ Շատ շատ ուժեղ դա շեշտված չի։ Մենք տեսնում ենք Վազգենին որպես մարդ։ Ֆիլմը սկսվում է իր ծնունդով, ավարտվում է հոկտեմբերի 27-ով, որտեղ հոկտեմբերի 27-ի մասին անշուշտ չկա խոսակցություն, ու ես կարծում եմ, որ ֆիլմը դիտելուց մենք կսկսենք ավելի արժևորել այն մարդկանց, որոնք մեր գործիչներին, որոնց մենք ու շատ ժողովուրդներ են այդպիսին, իրենք չեն սիրում իրենց գործիչներին, մինչև այն պահը, երբ մինչև այն պահը, երբ այդ մարդիկ այլևս չեն լինում, ու այդ ուժեղ ձեռքը, այդ հզորությունը հասկանում ենք կորցնելուց հետո։ Ու ես մտածում եմ, որ եթե մեր այս ժամանակներում Վազգեն Սարգսյանի նման ուժեղ մարդիկ շատ լինեին կամ լինեին իրենք, մենք երևի թե այս արհավիրքների միջով չանցնեինք։